ամուր տանիք ունենալու համար անհրաժեշտ է բարձրորակ հումք։ Առանց կնկերությունը ներկայացնում է կորեական երաշխավորված հումքից հայրենական արտադրության բարձրորակ տանիքի թիթեղներ։ Բարձր որակ կամ ոչինչ, առանցք 23 տարի հավատարիմ մեր սկզբունքներին։ Ոչմ սիրելի բարեկամներ, եթերում 5-7-ին է, իմ հյուրն է Խաչիկ Ստեփանյանը, պատմական գիտությունների դոկտոր, պրոֆեսոր, ՀՅԴ Հայաստանի Գերագույն Մարմնի անդամ։ Շնորհակալ եմ հրավեր ընդունելու համար, պարոն Ստեփանյան։ Սկսենք խոսակցություն թերևս երեկվա, այսպես ասեմ, նոու-հաուից, բեռնատարների շարասյունը մեկնեց Արցախ, նախապես չունենալով, որքան հասկացանք, որևէ պայմանավորվածություն, որ կարողանան անցնել Լաչինի փակ միջանցքով։ Սա դեմարշ էր, թե հուսահատիչ-որ քայլ։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Ես հուսահատ քայլ չէի ասի, ամեն դեպքում պետք է գործել, ոչ միայն խոսել, և կարծում եմ, որ սա մեկ քայլ է դեպի այդ ուղությամբ իրականացված, և համառություն ցուցաբերելու դեպքում ինչու ոչ, կարող է եւ ստացվի։ Սովորաբար հաջողության է հասնում նա, ով գործում է, և այս քայլը իմ կարծիքով այդ տրամաբանության մեջ է, պարզապես պետք է համառ գտնվել մինչև վերջ։ Նաև արձագանքի իմաստով կարծում։ Նախ, ինչ որ կարող եք ասել, ցուցադրական ակցիա էր համայն աշխարհին ուղված, որ մարդիկ գտնվում են տոտալ շրջափակման մեջ, արդեն ուտելիքի պակասի պատճառով նաև մահացության դեպքեր են գրանցվում, և պետք է ինչ-որ մի բան անել, իսկ աշխարհը լուռ է, և որևէ արձագանք ըստ էության գործնական առումով չկա, և սա նաև ցուցադրական քայլ էր աշխարհին, որ պետք է հանդես գալ մարդասիրության դիրքերից։ Այո, և բրյուսելյան հանդիպման ժամանակ փաստորեն հայտարարություն եղավ, որ Ադրբեջանից կա առաջարկ օգտագործել Աղդամի ճանապարհը, Ակնա Ստեփանակերտ ճանապարհը։ Արդյոք դա փոխարինում է քաղաքական իմաստով կամ տնտեսական, չգիտեմ, փոխարինում է Լաչինի միջանցքին։ Քաղաքական իմաստով չի փոխարինում անշուշտ Լաչինի միջանցքին, որովհետև Լաչինի միջանցքը բոլորովին այլ նպատակներ է հետապնդում, այլ նպատակներից առայել, Լաչինի միջանցքը ամրագրված է պատերազմից հետո ստորագրված հայտնի փաստաթղթով, այն պետք է գործի։ Տնտեսական իմաստով նույնպես վստահ չեմ, որ կփոխարինի Լաչինի միջանցքին, որովհետև Ադրբեջանի խնդիրը ոչ թե արցախահայության սոցիալական կարգները հոգալն է, այլ նրանց ոչնչացնելը, բնաջնջելը։ Կամ ինտեգրելը, այսպես ասենք։ Դա ինտեգրելը իմ կարծիքով պարզապես այս պահին շղաշ է, իրենց վերջնական նպատակ, իրենք բազմից են նաև անթաքուց հայտարարել այդ մասին, որ հայ բնակչությունը ըստ էության ընդեղ անելիք չունի։ Եվ հիմա որպես պատմաբան ինձ ասացեք, խնդրեմ, Արցախի բնակչության սեփականության օրդերը, որ այդքան փնտրում ենք, որ ասում ենք, մենք սեփականության վկայական չունենք, զուտ Արցախի բնակչության, հիմա մարդիկ ապրում են իրենց հայրենիքում, և ահա այսպիսի պրոբլեմներ։ Արցախի բնակչությունը այդ տարածքի սեփականության վկայական ունի վաղուց, և դրա վկաները իր պատմությունն է, քարեղեն ժառանգությունը, եկեղեցիներ, խաչքարեր, հազարամյակների գերեզմաններ և շիրիմներ, այստեղ կարծում եմ ես միգուցե հեգնանք կա նաև հարցի մեջ հայտնի ուղղությամբ, այս անով իրենք որևէ խնդիր, ապացուցելու խնդիր չունեն, իրենք ապրում են այդ հողի վրա, և անկախ հաշվառելով իրենց հողին կպած լինելու հայտնի հուշարձանի նաև տրամաբանությունը, այո, Մամեն, Դեդո և Բաբոն, իրենք այդ հողի վրա կպած, և անկախ շրջափակման խստությունից վստահ եմ, որ իրենք այդ հողի վրա մնալու են, և իրենք բացառիկ օրինակ են ոչ միայն հայ ժողովրդի մյուս հատվածների համար, այլև բազմաթիվ ժողովուրդների համար։ Քաղաքական իմաստով ինչ է սպասվում Արցախին այս խառը ժամանակներում, զուտ պետական կառույցների պահպանության իմաստով եմ հարց ուզում տալ, որովհետև
բավական էր 1-2 ուրեմն կոշտ հայտարարություն Հայաստանի իշխանությունների հարցերի հասցեին եւ այնտեղ սկսվեցին քաղաքական ինչ որ վերադասավորումներ։ Ադրբեջանը ամեն ինչ անելու էր որ պետական ինստիտուտները ոչինչ չհասնի։ Որպես աջակից, պոտենցիալ աջակից Արցախի համար թիվ 1 աջակիցը պետք է լինի Հայաստանի Հանրապետությունը, որը ցավոք այդպեսին չէ։ Բայց ամեն դեպքում, եթե ոչ Հայաստան պետության, Հայաստանի Հանրապետության պետության կողմից, գոնե հանրության կողմից նման աջակցություն ստանում է եւ պետք է ավելին ստանա քաղաքական ուժերից, դիմությունից եւ ստանում է որոշակի նման աջակցություն, որը պետական ինստիտուտների արկայություն շատ կարևոր բան է։ Պետական ինստիտուտների լուծարումը կամ անդամալուս վիճակից հասնելը այդ արսախայությանը հողից կտրելու մեկ լուրջ քայլ կարող է լինել, այս առումով պետք է ամեն ինչ անել պետական ինստիտուտները պահպանելու համար։ Եվ ես բացի կարծում եմ որ բացի հայաստանյան իշխանություններից պետք է ստիպել նաև միջազգային խաղացողներին, որպեսզի իրենք նույնպես շահագրգռված լինեն, գնան արսախի պետական ինստիտուտները պահպանելու, որովհետև այդ իմաստով գոնե Ռուսաստանի պարագայում Արցախի պետական ինստիտուտների ոչնչացումը նշանակում է նաև ռուսական դերակատարության թուլացում եւ որոշ ժամանակից նաեւ ռուսական ներկայության ընդհանրապես բացառում է տարածաշրջանից եւ ինչքան պետական ինստիտուտները պահպանվեն, եւ ես վստահ եմ որ պետք է պահպանվեն մինչեւ վերջ, այնքան ավելի կլինի արսախայության տեղում մնալը եւ այնքան ավելի հեռաներկային կլինի միջազգային խաղացողների դերակատարումը, որովհետեւ Արցախի գործոնը մեծապես պայմանավորում է այս դերակատարումը։ Եթե Արցախը որպես գործոն վերածավ, առաջին հերթին Ռուսաստանը, նաեւ մյուս տերությունները, որոնք այս պահին կողմնակալ են, բայց ամեն դեպքում պիտի շահագրգռված լինեն Արցախյան գործոնի պահպանում։ Որտեղ վերածավ Արցախյան գործոնը, ռուսները այնտեղ անելիք չեն ունենա վստահաբար եւ դա ոչ միայն մեր շահի չի բխում, նաեւ իրենց աշխարհակրթական ռուսները մեր մյուս հարևանների համար առանձին դերակատարում պետք է ունենա եւ ունի հավանաբար նաեւ Իրան Իսլամական Հանրապետությունը, հավանաբար դա է ակնարկում։ Եվ իմ կարծիքով նաեւ արտաքին ազդակներ կան այդ պետական ինստիտուտները պահել։ Ահա։ Ես կուզենայի խոսել նաև Վրաստանի վիճակի մասին այս պահին, որովհետև այսպես թե այնպես Թուրքիա-Ադրբեջան այս կամուրջը ստեղծվելով որոշակիորեն թուլանում է նաև Վրաստանի դերակատարությունը։ Ցավոք սրտի որպես տրանզիտային երկիր, որպես ցավոք սրտի Վրաստանը իր ազդեցությունը կորցրել է անշուշտ, եթե խոսենք Հայաստան Թուրքիա սահմանների բացումից, Հայաստան-Ադրբեջան սահմանների բացումից, դա ինչպես Զանգեզուրի միջանցքից է, տերմինը չի ուզում օգտագործել, դա իջեցնելու է Վրաստանի դերը, բայց Վրաստանը այսօր այնքան քաղաքական դրսական կախման մեջ են գած Թուրքիայից եւ Վրաստանից, որ այդ մասին չի ուզում բարձրացնել։ Անշուշտ կուլիսներում այդ մտավախությունը կա, բայց Վրաստանի կարծիքը այս պարագայում որևէ մեկը իմ կարծիքով հաշվի չի առնել։ Եվ գնք հայկական հայաստանյան իրողություններին, տարիներ շարունակ Արցախի խնդիրը եւ արցախյան հարցը դերակատարություն է ունեցել հայկական քաղաքական կյանքում եւ շատ ընդրություններ մեծապես շատ ընդրությունների ելքը մեծապես նաեւ արցախյան հարցով է պայմանավորված եղել, նայած թե ինչպիսի վերաբերմունք են ցուցաբերել այդ հարցի եւ դրա լուծման եղանակների վերաբերյալ։ Նիկոլ Փաշինյանն անգամ վերջին ընդրություններում բավականին լուրջ խոստումներով այդ ուղղությամբ նաեւ վերընտրվեց։ Հիմա սպասում են նոր ընդրություններ, Երևանի հավաքանու ընդրություններ, եւ չնայած դա համայնքային ընդրության այսպես մակարդակում է, այդուհանդերձ կարծում եմ արցախյան ֆակտորը պիտի դերակատար լինի այդ ընդրություններում, ձեր գնահատականը եթե կա։ Թերես մի քիչ երկար պատասխանեմ այս հարցին։ Այո, անշուշտ նույնիսկ ցանկալի է Արցախի հարցը
վերջին 30 տարում պայմանավորվում է հայոց պետականության, Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքական հիմնական ուղղությունները, Արցախի հարցը պայմանավորում է անշուշտ այլ հարցեր կան նույնպես, որոնք պայմանավորում Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքական ուղղությունը, բայց Արցախի հարցը հիմնականներից մեկն է, Արցախի հարցը մեծապես ազդում է Հայաստանի ներքին քաղաքական իրավիճակի վրա, որովհետև Արցախը իր աշխարհագրական դիրքով իր ունեցած աշխարհաքաղաքական դերով պայմանավորում է հայոց պետականության անվտանգություն, անկախ պետականության գոյությունը։ Բոլորս պետք է քաշ գիտակցենք, որ առանց Արցախի հայկականության անհնար է պատկերացնել Հայաստանի Հանրապետության գոյությունը ընդհանրապես։ Ես գույները չեմ ծայրահեղացնում, գույները չեմ ավելի խտացնում, պարզապես ժամանակի հարց է, Արցախի հայաթափումը, Արցախի հայկական իրականությունից կտրելը, սա լուրջ հարված է հայկական պետականությանը ընդհանրապես։ Եվ դրանով է պայմանավորված եղել հայաստանյան բոլոր ընդրությունները։ Նույնիսկ ես վատ բան պտի ասեմ, Նիկոլ Փաշինյանի ընտրությունն էլ պայմանավորված էր Արցախով, նախ արդեն ակնհայտ է, որ այս ուժիշխանությանը եկել Արցախը իվնաս Հայաստանի և հայկական շահերի լուծելու Արցախի հարցը, և հասարակական աջակցությունն էլ ինչ որտեղ պայմանորված է նաև հակարցախյան տրամադրություններով։ Վատ բան եմ ասում, բայց ցավոք սրտի երկար ժամանակ հակառակ պրոցես է գնում։ Երկար ժամանակ հայաստանյան հասարակության մեջ հակարցախյան խարոշություն է իրականացվել, և մի զգալի զանգված ընտրությունների գնացել է հակարցախյան տրամաբանությամբ, տրամադրություններով։ Ցավոք սրտի պատշաճ համապատասխան գիտելիքներ չունենալու, համապատասխան քարոշական հնարքների տակ մնալու պատճառով, կրթություն դաստիարակություն չունենալու եւ այլն, պետականության հանդեպ թյուր պատկերացում ունենալու պատճառով, որովհետեւ դժվար են պատկերացնել Արցախի կարևորությունը հայկական պետականության համար։ Արցախտանք, ժողովրդական Արցախտանք, որ հանգիստ ապրենք, և շատերի մոտ այդ թեզը ամրապնդվել, որ Արցախը որտան հանգիստ կապրեն, և այդ Արցախը տալու տրամաբանությունը հուշել է քվյարկել այսօրվա ուժին։ Նիկոլ Փաշինյանը 21 թվականին խոսում էր որոշակի զանգվածի մոտ հույս հատարցնելու համար, հավանաբար, որ իրենք շարունակելու են Արցախի հայկականության համար պայքարը, իրավունքների պայքարը, և այլն, բայց ոչ մի բան չխավեց, հիմա հակառակ են գործում, և սա արդեն պետք է ինչ-որ առումով այդ ընդրազանգվածին հուշի, որ իրականում խնդիրը Արցախի վերջնական հայաթափումն է։ Գանք վերջին հանգրվանին։ Առաջին հայացքից այո, քաղաքապետի ընտրություն է, ընդամենը պետք է ընտրենք մի մարդու, որը պետք է տրանսպորտի հարցով զբաղվի, վերելակների հարցով զբաղվի, քաղաքային տնտեսությամբ ընդհանուր առմամբ, բայց ես ավելի քան վստահ եմ, որ Նիկոլ Փաշինյանը վերջում հայտարարելու է, որ սա իր թիմի, իր ընտրած քաղաքական կուրսի հաղթանակն է, և իր ընտրած քաղաքական կուրսը արդեն գիտենք, որ Արցախը Ադրբեջանի կազմում թողնել է։ Որքան էլ առաջին հայացքից թվա, որ սա պարզապես քաղաքապետի ընտրությունն է, քաղաքային տնտեսության մենեջմենտի ընտրությունն է, բայց սա լինելու քաղաքական ընտրություն է, և եթե ընդդիմադիրներին չքաղաքականացնեն, Նիկոլ Փաշինյան ինքն է վերջում քաղաքականացնելու, որ իմ քաղաքական թիմը հաղթանակ տարա, ուրեմն իր քաղաքական ընտրած կուրսը ճիշտ է։ Եվ ընդդիմության իհարկե խնդիրներից մի երկու խոսք, ընդդիմությանը այսօր մեղադրում են հրապարակում չլինելու, և այս ընտրություններին պատշաճ վերաբերմունք ցուցաբերելու համար, թեև առջևում բավականին ժամանակ կա, և ընդդիմությունը կարծում եմ այսպես քաղաքական դասավորության մեջ կարողանա ուրույն տեղ ունենալ և ուրույն ազդեցություն ունենալ այդ ընտրությունների վրա։ Անկեղծ նախընտրական այդ ժամանակացույցը, օրացույցը դեռ ժամանակ տալիս է ընդդիմությանը վերջնական որոշում կայացնել, և ես կարծում եմ, որ ընդդիմությունը թե խորհրդանական, թե արտախորհրդանական պատշաճ մասնակցություն կունենա ընդդիմություններին։ Ես չեմ կարծում, թե ընդդիմությունը
այս ընդունելին չի մասնակցի, որ քանել հայտարարեն, որ սա այս պահին մենք այլ հարց ունենք լուծելու, Արցախն ամենակարևոր, արդեն որ խոսեցինք, որ Երևանի քաղաքապետի ընդունելը ինչ որ առումով կամ կարևոր առումով նաև քաղաքական ընդունելն է եւ չեմ կարծում թե ընդդիմությունը այս կարևոր փաստարկ ունենալով քաղաքապետի ընդունելի մադրի արանքով գնալի եւ ընդդիմության միասնական տեխնացիայի մասին է շատ խոսվում կկարողանա ընդդիմությունն արդյոք ձևավորել կամ համախմբվել այդ տեխնացիայի շուրջ եւ արդյոք չի կրկնվելու ասենք դիմադրության շարժման ժամանակ այդպես էլ առաջնորդ չի գտնելու այդ պատմությունը Այս պայն անկեղծ քննարկումներ են գնում այդ ուղղությամբ, բայց սա էլ հարաբերական է, որովհետև օրինակ կարող են հայտնվել տեխնացիներ, որոնք ինձ ընդդիմություն հրճակեն։ Սա արդեն նաև ընձողին պետք է որոշի, ով է իրական ընդդիմությունը, բայց կարծում եմ, որ իմ պատկերացրած իրական ընդդիմությունը կամ կունենա իր տեխնացիուն, կամ կպաշտպանի կոնկրետ մեկի տեխնացիուին, որը որ կունենա ընդդիմադիր լայն զանգվածի աջակցությունը։ Այնուամենայնիվ հնարավոր է համարում որևէ տեխնատուրի պաշտպանելը, այդ ձևաչափով մասնակցել։ Կարծում եմ, որ այո, դեռ քննարկումներ են իրականացնում։ Դեռ քննարկումներ են։ Շնորհակալ եմ այդ հարցի զրույցի համար։ Կհանդիպենք, սիրելի բարեկամներ։